որտեղը դրել աստրտիս մեջ աղոթքի ժամանակ եմ առել, որ մտածել եմ շատ ինչ ա նշանակում կյանք, կյանք բառի շուրջ։ Մենք ինչքան շատ ենք այս բառը գործածում։ Հիմա այս ժամանակակից երիտասարդ ընտանիքներում սովոր են իրար ամուսինները դիմել կյանք բառով։ Այս վերջերս շատ եմ լսում դա, մեկը մյուսին ասում են կյանք, կամ երեխաներին դիմում ենք ասելով կյանքս, իսկ թոռներին մի քիչ ավելի նուրբ, կյանքիս կտոր։ Ինչքան շատ են գործածում այս բառը, առանց մտածելու որտեղից է առաջացել։ Չէ՞ որ մեր մեջ կյանք չկար։ Եթե կհիշեք ծննդոց երկրորդ գլխի 7-րդ համարում, Աստված երբ որ մարդուն ստեղծեց, հողից ստեղծեց, հողից ինչ որ բան կառուցեց, եւ ինչ էր մարդը, եթե Աստված նրա մեջ շունչ չփչեր, կարող եք ասել ինչ կլիներ։ Հողի արձան, արձանի կտոր, որ շրվելու էր, ոչնչանար գնար։ Այսինքն մարդը արժեքավորվեց այն ժամանակ, երբ մարդու մեջ Աստված փչեց, իրանից Աստծուց մաս գնաց մարդու մեջ, ու մարդը դարձավ Աստծո նման, Աստծո դասից, եւ մարդը ստեղծվեց Աստծո համար, մենք ստեղծված ենք Աստծո համար։ Եվ ուզում եմ մի համար կարդամ։ Հովանու 1:1, ով գիտի այս համար անգիր։ Սկզբից էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր։ Բան, այսինքն մեր հայերենով բան գրապարում խոսքին են ասել, խոսքը սկզբից էր, եւ խոսքը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Նա սկզբից Աստծո մոտ էր, ամեն բան նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, այսինքն ամեն բանի սկիզբը Աստված է։ Եվ 4-րդ համարը, կյանքը նրանով էր, եւ կյանքը մարդկանց լույսն էր, եւ լույսը խավարի մեջ լուսավորում էր, ու խավարը նրան չճանաչեց։ Այսինքն կյանքը նրա մեջ էր, կյանքը նրանից փչվեց մեր մեջ, ամեն բան այդ կյանքով եղավ, եւ այդ կյանքը խավարի մեջ լույս բերեց։ Լսել եք, ասում խավարի մեջ նստած ժողովրդին լույս ծագեց, այսինքն Քրիստոսի ծնվելով մեր համար լույս ծագեց այս երկրի վրա։ Հիմա մենք ինչքան այստեղ նստած դալիճում նստած մարդիկ կարծում են բոլորս Հիսուսին Տեր ենք դավանել։ Ես անձամբ ամեն օր ասում եմ, դու իմ Տերն ես։ Ճիշտ է, Հիսուսին Տեր ենք դավանել։ Մերժել ենք այս աշխարհի տիրապետությունը, մերժել ենք սատանայի թագավորությունը, նրան մերժելով մտել ենք Աստծո թագավորության մեջ ու ասել ենք Հիսուս, սրանից հետո դու իմ Տերն ես, եւ ես այլևս չեմ ապրելու այս աշխարհի ստանդարտներով, այլ ապրելու եմ քո ստանդարտներով, քո չափանիշներով, քո ուզածով, քո ծրագրով, քո կամքով, Հիսուս ջան, թող քո կամքը գա ու կատարվի իմ մեջ, թող քո թագավորությունը գա ու հաստատվի իմ մեջ։ Ամեն մեկս ամեն օր կարծում եմ ես աղոթքն անում ենք։ Հիմա ուզում եմ մտածենք ծննդոց գրքի մեջ, երբ որ սատանան մոտեցավ մարդու հետ խոսեց, ինչ էր սատանան մատուցում մարդուն, ինչ էր առաջարկում։ Առաջարկում էր առանց Աստված կյանք, էլի կապրես, էլի Աստծո նման ես դու, Աստծո պատկերով ես ստեղծված, բայց պարտադիր չի իրանով ապրես։ Ու Ադամի մեղքի պատճառով, երբ որ Ադամը սատանայի ստին լսեց, այդ գենը եկավ մինչև այսօր, այդ մեղքի գենը, որ այսօր ամբողջ մարդկությունը ապրում է այդ ծրագրով, առանց Աստված կյանքով, իրանց խելքի են կարճ խելքի թելադրանքով, իրանց հասկացողության թելադրանքով, իրանց մտքի թելադրանքով, ու հոգով մեռած մարդիկ են նրանք, ճիշտ է, ֆիզիկապես ապրում են այս երկրի վրա, բայց իրանք հոգով մեռած են, որովհետև երբ որ Ադամը մեղք կործեց մարդու և Աստծո մեջ անդունդ գոյացավ, և պետք էր մի մշտնջենավոր ձող, որ Աստծուն ու մարդուն հաշտեցներ, որ կամուրջ կառուցեր մարդ և Աստված հարաբերության մեջ, և կարող եք ասել ով էր այդ անձը, Հիսուսը, ինչ անուշանունա, ինչ քաղցր անուն է, երբ Հիսուսի անունը տալիս եմ սիրտս բորբոքվում է, երբ Հիսուսի անունը տալիս եմ հոգիս ծնծում է, որովհետև իրանով է կյանքը, առանց իրան ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, իրան մեջ է մեր կյանքը, մեր կյանքը նրա մեջ է պահված։ Եկեք մի համար էլ կարդանք միասին,
Առաջի Հովանու 5-ի 11-12-ը կարդանք միասին. Եվ վկայությունը այս է, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվեց, եւ այս կյանքը նրա որդու մեջ է, ջան։ Նա որ որդուն ընդունած է, կյանք ունի, եւ ով որ Աստծո որդին չի ընդունել, կյանք չունի։ Այս աշխարհի մարդիկ իրանց մեջ կյանք չունեն։ Պատկերացնում եք, մենք հավիտենական կյանքի հույս չունենայինք ու ապրեինք մենակ այս երկրի ստանդարտներով։ Ծնվենք, ապրենք, մեռնենք, ծնվենք, ինչքան անիմաստ ու անմիտ այս կյանքը առանց Հիսուսի։ Հիսուսն է մեր կյանքի արժեքը, եւ մի համար էլ կարդանք, տեսեք Հայրը ինչպիսի սեր շնորեց մեզ, որպեսզի մենք Աստծո որդիներ ասվենք։ Մեծ բան է, ճիշտ է, ժողովուրդ, մենք անտեր չենք, մենք տեր ենք, Հայրը կամեցավ, որ մենք իրա որդիները լինենք։ Եվ մենք Աստծո որդիներ ասվենք։ Սրա համար աշխարհը մեզ չի ճանաչում, որովհետև նրան էլ չճանաչեց։ Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, եւ տակավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, որ երբ որ նա հայտնվի, նրա նման պիտի լինենք, որովհետև նրան պիտի տեսնենք ինչպես որ է։ Ես այս համարի շուրջ շատ եմ մտածել։ Այլակերպության լեռան վրա աշակերտները տեսան Հիսուսին երկնային փառքով։ Միշտ տեսել էին Հիսուսին որպես մարդ, անձնավորություն իրանց կողքը, բայց հանկարծ լեռան վրա, նրա վրա եկավ Աստծո ամբողջ վայելչությունը ու ասմա այնպիսի լուսավորություն էր, այնպիսի սպիտակություն էր, որ երկրի վրա չկար այդպիսի այդ լույս, այդպիսի մաքրություն։ Եվ այնքան զորավոր էր այդ երկնքի տեսարանը, որ իրանք ընկան քիթ բերնի վրա, ասումա, չէին իմանում ինչ էին խոսում, մոռացել էին իրանց, մոռացել էին, այդտեղ ոչ մի աշակերտ չէր հիշում, Հիսուս չէր մտածում, տենաս Հիսուսը կորտնի իր ընտանիքին, տենաս աղոթեմ ինձ մի քիչ փող կտա, որ ես ապրեմ, բիզնեսս կորտնի, մոռացել էին, անեացել էին, իրանք չկային։ Դրա համար էին ասում, Տեր, երեք խրճից շինենք, մենակ մնանք այս փառքի մեջ, մենակ մնանք այս ներկայության մեջ։ Երբ դու մտնում ես Աստծո ներկայության մեջ, ամեն ինչ արժեք է զրկվում, այս երկրային ամեն բան։ Գիտեք, Սատանան ինչ որ ստանդարտներ ա դրել, եւ մեր պապերը, հայրերը, մայրերը, չգիտեմ ովքեր, մեզ սովորացրել են այդ չափանիշներին համապատասխան ապրելը, տուն ու տեղ դնել, ընտանիք կազմել, երեխա մեծացնել, չգիտեմ, մեբելներ առնել, ինչեր առնել, մրցակցել, մոդայի հետևից գնալ, այդ ամբողջը Սատանայի փչոցն ա, սուտն ա։ Միևնույնն ա, մի հատ լավ երգ ունենք, ասում ա, հոս մնայուն քաղաք չունենք, ամեն ինչ պիտի թողենք ու գնանք։ Սրա համար ինչքան կարևոր այն փառքի ձգտումը, Աստծո ներկայության մեջ լինելու ձգտումը։ Ու մի հատ այն կարևոր բնաբան համարն եմ ուզում կարդամ, Կողոսացի 3-րդ գլուխ առաջի խոսքից կարդանք. Արդ, եթե Քրիստոսի հետ հարություն առանք, ուրեմն վերի բաները փնտրեք, ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը։ Վերի բաները մտածեք, ոչ թե այս երկրի վրայինները, որովհետև դուք մեռաք ու ձեր կյանքը պահված է Աստծո մոտ Քրիստոսի հետ։ Որ մեկից սիրտ ուրախացավ այս համարներից, մեր կյանքը պահված է Աստծո մոտ Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա այդ փառքով պիտի հայտնվեք։ Այն մի համարում ասմա դեռ մենք չգիտենք հետո ինչ ենք լինելու, բայց գիտենք, որ մեր կյանքը պահված է Քրիստոսի մեջ, երբ որ նա հայտնվի, նրա նման ենք լինելու, նրա նման փառավոր, նրա նման լուսավոր, բայց դա, այդ կյանքը մենք կերտում ենք այս երկրի վրա, հավատացեք։ Եթե դու ապրում ես Սատանայի չափանիշներով, այն ադամական բնության չափանիշներով, կիրակնեց կիրակի եկեղեցի ես գալիս, մեկ-մեկ տնային խմբակ ես մասնակցում, մեկ-մեկ էլ աղոթներին ես մասնակցում ու բավարարվում ես դրանով, դու Քրիստոսի չափը չես ունենա։ Լսեք, մեր մեջ 180 աստիճան պիտի արժեքափոխություն կատարվի։ Մեր արժեքներ այս երկրի արժեքներից պիտի տարբերվեն։ Մենք պիտի ապրենք Աստծո ուզածով, որովհետև մենք ստեղծված ենք իրա համար, Աստծո համար։ Ինչպես հարսը նշանված աղջիկը, որ պատրաստվում է ամուսնանալու, ինչքան օրինակ
Ես ինքսել եմ այդ վիճակում եղել, մտածում եի ինչ անեմ, որ իմ փեսային հաճելի լինի իմ կյանքը։ Ինչ անեմ, որ իրա սիրտ ուրախանա։ Տեսնես ինչ իրա դուրը կգա։ Ամեն մեկս պիտի մտածենք, առավոտ որ այդ օրը զարթնում ենք, տեսնենք ամեն մի օրը, որ Աստված տալիս ամեզ, մի նվեր է, առավոտ որ աչքերդ բացում ես, իմացի մի հատ օր ա նվիրված քեզ։ Այդ օրը Տերը նվիրել ա, որ դու ապրես ու շնորհակալությամբ ապրես։ Ու մենք սկսում ենք ծրագրել մեր օրը, ճիշտ է։ Ծրագրում ենք, թե առավոտից մինչև իրիգուն, մենք ես անձամբ ծրագրող եմ, չգիտեմ, մարդիկ կան միգուցե հենց տենց են ապրում։ Ծրագրում ենք մեր օրը։ Եվ քո ծրագրի մեջ արդյոք կա Աստուն հաճեցնելու ինչ-որ բան։ Այսօր ուր գնամ, այսօր ինչ անեմ, ում գնամ ավետարանի խոսքն ասեմ, ում պատմեմ իմ սիրելի Հիսուսի մասին, ում հոգին դժողքից փրկեմ, ում ազատեմ տառապանքից, ում ազատեմ ցավերից, ում ազատեմ լացից, ում ազատեմ սքից, արդյոք մեր սիրտը վառվում է Աստծո համար։ Հիսուսը, որ Հիսուսն էր, գյուղ է գյուղ, քաղաք է քաղաք, ման էր գալիս, պտտում էր ավետարաններ քարոզում, Աստծո ժողովուրդ, մենք էլ պիտի այդպիսին լինենք, որովհետև մենք մեր համար չենք, մենք մեր այս սիրուն աչքերի համար չի Աստված մեզ պահել, մենք ապրում ենք, որ Աստծո կամքը, Աստծո ծրագիրը կատարենք այս երկրի վրա։ Եթե պիտի չծառայենք, ինչ օգուտ, գնանք այս երկրից, ինչքան շուտ գնանք, այնքան լավ։ Սրա համար Աստծո մարդ, Աստծուն ճանաչիր ու Աստծո ստանդարտներով ապրիր։ Հիմա այս Կողոսացիս այդ համարը ուզում եմ մի հատ վերլուծելով խոսանք, կարծում եմ էլ քարոշ չկա, ժամանակը կհերիքի, միասին խոսենք։ Ուրեմն արդ, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ուրեմն վերի բաները փնտրեցեք։ Այսինքն, հավատում եմ, որ դուք այս մարմնավոր, երկրավոր, մեռած կյանքից դարձեք եկեք Քրիստոսին, վերստին ծնվելով հարություն եք առել երկնային կյանքի համար, հոգևոր կյանքի համար։ Միտեղ Սուրբ Գիրքն ասում է, մեր քաղաքականությունը երկնքից է։ Ամերիկայի դեսպանը Հայաստանում ներկայացնում է Ամերիկայի շահերը, նա Հայաստանի շահերը չի ներկայացնում, որովհետև նրան այնտեղից ուղարկել են Հայաստան, որ ինքը պաշտպանի Ամերիկայի շահերը։ Հիմա մենք մերժելով Սատանայի թագավորությունը, Քրիստոսի թագավորության մեջ մտնելով, մենք դարձանք երկնքի արքայության անդամ, մեր քաղաքականությունը երկնքում է, և երկնքից պիտի ընդդեղի ստանդարտները բերենք երկրի վրա, ընդդեղի կարգ ու կանոնը բերենք երկրի վրա, մարդկանց սովորացնենք, որ իրանց ապրած կյանքը ստության կյանքա, որ Հիսուսի մեջ ա կյանքը, որ երկնքի զորավոր օրհնությունների մեջ մտնելու համար պիտի նրան ընդունենք ու նրա ստանդարտներով ապրենք։ Հիմա ասում ա, փնտրեք վերի բաները, ինչ ենք փնտրում մենք ամեն օր, ամեն օրվա հացն ենք փնտրում, ամեն օրվա չգիտեմ վայելքներն ենք փնտրում, ամեն օրվա Instagram-ն ու Facebook-ն են քրքրում, ամեն օրվա հեռուստացույցի ալիքներն են քրքրում, թե մենք մտածում ենք այսօր ինչ նորություն կա երկնքում, որ այդ երկնքի իրականությունը բերենք երկրի վրա, այսօր Աստված ինչ հայտնություն ա տալիս քեզ, այսօր Աստծու խոսքը ինչ ձևի ա բացվում քո համար։ Գիտեմ, որ շատ-շատերդ հիմա որոշներդ հիվանդության մեջ եք, որոշներդ ֆինանսական նեղության մեջ, լուրջ դժվարություններ ունեք, որոնք անդադար ձեզ ճնշում են ու նեղացնում են, բայց հավատացեք, երբ մտնում ես երկնքի թագավորության չափանիշների մեջ, այդ ամենը ակնթարթի մեջ լուծումներ են ստանում։ Ես հավատում եմ, որ իմ պապան իր խոսքի ետևում կանգնած է, հենց այնպես մեր կյանքում ոչինչ չի կատարվում։ Երեք մեղավոր էինք, այսօր արդարացանք, երեք աղքատ ենք, այսօր այդպես չի, նրա ներկայությունը քո կյանքի մեջ բերելով, քո կյանքի մեջ փոփոխություններ են գալիս։ Եվ ասմա վերի բաների մասին սկզբից ասմա փնտրեք երկնային բաներ, հետո ասմա վերի բաների մասին մտածեք, այսինքն մեր միտքը ինչքան կարևոր է, որ մտածենք վերի բաների մասին, ինչ ենք մտածում մենք։ Այս քանի օր տնային խմբակ էի գնում, փողոցում մի քանի մեծահասակ մարդիկ նստած իրար հետ զրուցում էին ու զգացի, որ վիճում են իրար հետ, քաղաքականացված վեճ էր, ու չիմացա ովում էր պաշտպանում, չիմացա ովում էր դեմ, ովում էր կողմ, բայց այնքան բարձր վիճում էին, ու մեջս մի հատ միտք անցավ, ցավոք, ամբողջ Հայաստանը սրա մեջ ա, ամբողջ Հայաստանը քաղաքական կներեք աղբի մեջ ա, ամբողջ մարդկության միտքը լցված ա այդ բաներով։ Մի մարդ ասում էր, քաղաքականությունը բեմա,
եւ քաղաքական գործիչները դերասաններ են։ Ու երբեք դու չես իմանա իրականում ինչ կա դրա տակը։ Ու մեր այս կարծ սահմանափակ ուղեղով, եկեք այդ սահմանափակ կարողությամբ մարդկանցից որևէ բան չսպասենք։ Գրված է թագավորներ դնողը եւ թագավորներ հանողը Տերն է։ Գրված է ձեր ղեկավարների համար աղոթեք։ Ինչ գրված է մենք այդ պիտի անենք։ Դրանից այն կողմ եկեք մեր խելքին զոր չտանք։ Ով է ճիշտ, ով է սխալ, նայա, գիտեք, Աստծո համար ակնթարթ է մարդու երկրի վիճակը փոխելը, ակնթարթ է ինչ-որ բան անելը։ Եվ ուղղակի պիտի աղոթենք ու հանձնենք իրան, մնացածի մասին մի մտածեք, մի խորեք, մի խոսեք։ Ես իմ խմբակներում լուրջ երկու խմբակ ունեմ, արգելել եմ քաղաքական հարցով խոսալը։ Ասել եմ ոչ մտածեք, ոչ խոսեք, որտեվ դա ձեզ ճնշելու է, դա ձեզ նեղացնելու է, տեսնելու եք մարդկային անկատարությունը, տեսնելու եք ստության ոգին, որ ինչեր է կատարվում, ուղղակի դադարեք ու Աստծուց երբեք դուք հայտնություն չեք ստանա, քանի որ ձեր միտքը լիքն է այդ բաներով։ Ես չգիտեմ ում հետ եմ խոսում, բայց հավատում եմ, որ ստեղ մարդիկ կային, որ պետք էր այս բանը։ Երկնային բաները փնտրեք եւ երկնային բաների մասին մտածեք։ Եվ շարունակությունը ինչ ասում։ Որովհետեւ դուք մեռակ ու ձեր կյանքը պահված է Աստծո մոտ Քրիստոսի հետ։ Մենք այս երկրի չափանիշների համար մեռած ենք։ Անկեղծ Եսու արտավազը չենք պայմանավորվել ինչ ենք խոսելու։ Բայց հետաքրքիր ոնց որ մեկը մյուսի շարունակությունը լինի։ Մենք մերժելով սատանայի տված կյանքը մեռել ենք այս երկրի արժեքների համար։ Ու հիմա որ ապրում ենք, Պողոս առաքյալն ասում է, Աստծո որդի հավատքով եմ ապրում։ Քրիստոսի հետ խաչը ելա, Գաղատացիս 2:20, եթե հիշում եք։ Քրիստոսի հետ խաչը ելա, եւ հիմա ապրում եմ ոչ թե ես, հապա Քրիստոսի մեջ։ Ու հիմա որ կապրեմ, Աստծո որդու հավատքովը կապրեմ։ Այսինքն հոգևոր կյանքի համար հավատք ա պետք, որ չտեսնես ու հավատաս, որովհետև գրված ա երանի նրանց, ովքեր չտեսան ու հավատացին։ Ուրեմն մեր կյանքը Քրիստոսի հետ այս համարը նորից եմ ուզում մտնի, սենց Սուրբ Հոգուն աղոթում եմ, որ սենց մխրճի ձեր սրտի ներսը, խորքերը, որ մեր կյանքը պահված է Աստծո մոտ Քրիստոսի հետ։ Առաջի Հովանու գրքից էլ կարդացինք, որ ասում է, երբ որ նա հայտնվի, մեր կյանքն էլ նրա հետ կհայտնվի եւ նրա նման մենք կլինենք։ Երբ որ նա հայտնվի, մեր կյանքը նրա մեջ է պահված։ Մենք էլ էս երկրի վրա կյանք չունենք, մեր կյանքը նրա մեջ է եւ երբ որ նա հայտնվի, մեր կյանքը կհայտնվի։ Ուզում եմ անընդհատ էս բանը ասեմ։ Ուրեմն այդ Հիսուսին արժե էր կրպագել Աստծո մարդիկ։ Այն Հիսուսը, որ իր տանջանքով իր հոժարակամ չեկել պատկերացնում Աստծո համար ինչ ահավոր բան է մարմնի մեջ մտնելը։ Այս մեղավոր, այս զզվելի մեղանչական մարմնի մեջ մտնելը Աստծո որդին հոժարվեց մարդանա, որպեսզի մենք այդ մեռածտեղից հարություն առնենք ու ապրենք։ Հիսուսը կամուրջ կառուցեց մեր ու Աստծո մեջ, որպեսզի ապրենք։ Արժե այդ Հիսուսին մեր կյանքը նվիրենք։ Արժե առավոտ շուտ վեր կենանք ու ասենք, Տեր, դու իմ կյանքն ես, Հիսուս, դու իմ Տերն ես, իմ Աստվածն ես, իմ թագավորն ես, որին իմ ամբողջ կյանքը պատկանում է, ուր ուղարկես կգնամ, ինչ որ ասես կանեմ, արժե Հիսուսին երկրպագել, ահա ինչի ենք մենք երկրպագում։ Սա երկրպագության մի փոքր հատված էր և շարունակությունը, որ ուզում եմ խոսել, Են բանն է, որ ես արդեն մի ամսից ավելա իմ մեջ վառվում է, ուղղակի ամեն առավոտ իմ ընտանիքի անդամների հետ, բոլորը գիտեն, ես խոսում եմ մեր Հրազդանի տարածաշրջանի ու գյուղերի մասին, որ զորավոր արթնություն ա եկել, ես չեմ ասում պիտի գա, ես չեմ ասում աղոթենք, որ արթնություն գա, արթնությունը արդեն եկել ա, ու շատ-շատ երդ անտարբեր ձեր կողքով անսնա դուք տեղիակ էլ չեք։ Զորավոր արտնություն է հիմա ամբողջ, ում հետ Աստու խոսքը խոսում ես, բաց են մարդիկ։ Այսպիսի այն ժամանակ տարիներ առաջ մի հոգու հոգևոր սարքելու համար իշքան ջանք ու երանդ էին գործադրում, բայց հիմա բաց են մարդիկ։ Դրա համար իր Հիսուսն ասում, աղոթեք հունցքի տիրոջը, որ մշակներ հանի իր հունցքի համար։ Այսօր սատանան գույնս գույն խաղալիքներով ձեզ խաղացնելով խաբում է փող աշխատելու մոլուցկով, ես չգիտեմ ում հետ եմ խոսում, մտածեք ձեր կյանքի մասին, գիտեք մեր վազքը ոչ թե փողի հետևից պիտի լինի, ոչ թե ընտանիքի հետևից, այլ Աստծո թագավորության, լսեք սա ընդունեք որպես մարգարեություն, դուք գնում եք Աստծո ավետարանի խոսքը տանելու,
Գալիս եք տեսնում եք ձեր ընտանիքի հարցերը լուծված։ Դու գնում ես մարդկանց Հիսուսի, սիրելի Հիսուսի մասին խոսալու։ Մեկի տեսնում ես մարմինդ բժշկվեց ու նորոգվեց։ Տեսնում ես քո պրոբլեմները լուծումները ստացան։ Լսեք, մի համար էլ կարդամ նոր։ Հովանու 4:35-36 համարը, որ հիշում եք այդ Հովանու 4-րդ գլուխի ինչի մասն էր։ Ո՞վ է հիշում։ Ապրեք։ Սամարացի կնոջ եւ Հիսուսի հանդիպման մասին էր, որ հանդիպեցին Հիսուսը խոսած իրան, որ ճշմարիտ երկրպագությունն էր բացատրում, իսկ աշակերտները գնացել էին հաց ճարելու։ Բնական է, մենք որ ապրում ենք, մեր մարմինը ուտելու կարիք ունի։ Եվ այո, ինչ որ տեղ մի փոքր հատված պետք է նվիրվի հացի հայթայթմանը։ Ու աշակերտները գնացել էին հաց բերելու։ Երբ որ բերեցին ու Հիսուսին ասեց, եւ այս միջոցին աշակերտները իրեն կաղաչեին ու կասեին. «Ռաբի, հաց կեր»։ Նա ասեց նրանց. «Ես կերակուր ունեմ ուտելու, որ դուք չեք իմանում»։ Ուստի աշակերտները ասում էին իրարու. «Արդյոք մեկը սրան ուտելու բան է բերել»։ Հիսուսն ասեց նրանց. «Իմ կերակուրը այն է, որ ես ինձ ուղարկողի կամքը անեմ ու նրա գործը կատարեմ»։ Կարող ես ձեռ դնել քո սրտի վրա ու ասել. «Իմ կերակուրը այն է, որ ես ինձ ուղարկողի գործը գործեմ ու նրա կամքը կատարեմ»։ Ու Հիսուսը ստեղ մի հետաքրքիր բան ասեց. Ասեց, «Չէ՞ որ դուք ասում եք, տակավին 4 ամիս կա, որ հունցքի ժամանակը գա»։ Ահա ես ձեզ ասում եմ, աչքերդ բարձացրեք ու արտերին նայեք, որ արդեն ճերմակել ու հնձվելու պատրաստ են։ Շատերս մենք սպասում ենք, թե ինչ-որ արտնություն պիտի գա, բայց արտնությունը եկել է, արտերը արդեն հասունացել են ու հնձվելու պատրաստ են։ Եվ նա, որ կհնձե, վարձ կառնե ու հավիտենական կյանքի համար պտուղ կհավաքե։ Լսում եք, մեր Աստված մեզ, որ ուղարկում է իր դաշտերի մեջ գործելու, ասում է, վարձ կառնես դու։ Այն բանը, որ տարիներով քո համար պրոբլեմ էր, այն բանը, որի համար աղաչելով ու աղաչանքով անցկացրել ես լացով, ցավով անցկացրել ես քո օրերը, ու մինչև այսօր քո աղոթքի պատասխանը չես առել, երբ որ դու գնում ես Աստծո դաշտերի մեջ հունց քնձելու, Աստված ասում է, քո վարձ այդ ժամանակ կստանաս։ Ամբողջ հրազդանը մեր աչքի առաջ է։ Ամեն առավոտ հրազդանի բոլոր ջյուղերի անունը այսի մարմնական շուրթերից հնչում է մթնոլորտի մեջ։ Ես շնորհակալ եմ Սուրբ Հոգուց, որ այդ ամբողջ ջյուղերի անունները ինձ հիշացնում ու ես ամեն օր աղոթում եմ մեր շենքերի համար, մեր փողոցների համար, մեր բնակիչների համար, մեր տների առավոտ, որ կանուխ ելնում եմ մութ ալնում, ձեռս մեկնում եմ, ասում եմ, ես մարդիկ քնած են այս շենքերի հարևանների համար, ասում եմ, Սուրբ Հոգի թափանց իրանց երազնել ցույց տուր, ոմանց վախեցրա, ոմանց ներգործիր, որ դառնան քեզ Աստված ջան, որ ապաշխարեն անունը ճանաչեն։ Ամեն օր մենք կարիք ունենք այդ հոգով լցվելու Աստծո գործը գործելու։ Հիմա գործ կարակելու 4-րդ գլխի մեջ մի աղոթքի մասին շատերդ գիտեք, լավ չբացեմ այդ կարդամ, երբ որ աշակերտներին բռնեցին, նստացրեցին բանտը, ու աշակերտները այնտեղից, երբ որ ազատվեցին, հետ եկան, հավաքվեցին միասին ու սկսեցին աղոթել, եւ այդ աղոթքը շատ ազդել է իմ վրա։ Ասեց, ինչ ասեցին, ասին, «Տեր, երբ որ մենք գնանք քո խոսքդ խոսելու, խնդրում ենք քո ձեռքը երկարացնես, քո հրաշքները եւ նշանները մեր միջոցով կատարես»։ Լսեք, իրանք չասեցին, որ երբ որ մենք տանը նստած հեռուստացույցի պուլտը կթեքենք, երբ որ Instagram-ի ու Facebook-ի մեջ ենք, չգիտեմ, YouTube-ի մեջ ենք, այդ ժամանակ քո հրաշքները գան իմ կյանքի մեջ։ Ինչ որ մեկին բան ասում եմ, լսեք, Աստծո հրաշքները գալիս են, երբ մենք մտնում ենք Աստծո կամքի կատարման մեջ։ Հրաշքը չի գա, եթե դու Աստծո կամքի մեջ չես։ Էլ եմ ասում, Սատանան մարդկանց մատուցել է առանց Աստված կյանք։ Եվ մենք մերժելով իրան, Հիսուսին այո ասելով, մտել ենք Աստծո ուզած կյանքի մեջ, եւ փնտրում ենք երկնքի թագավորությունը, եւ տարածում ենք երկնքի թագավորությունը։ Եվ Գաբեսի աղոթքը հիշում եմ, որ ասում էր, «Տեր, ընդլայնիր իմ տարածքները, օրհնիր ինձ եւ ընդլայնիր իմ տարածքները»։ Հիմա ես անկեղծ ամեն առավոտ, երբ որ գյուղերի համար աղոթում եմ, սկսում էի Սոլակից մինչև Հանքավան գնում էի։ Բայց որ իմացա, մեր եղբայրները ալափարս են գնում, սկսում եմ ալափարսից։
մի ուրիշ շրջաններից էլ մի քիչ վերցնենք, ոչինչ, մի քիչ Սևանից, մի քիչ Չարենցավանից, ու սկսենք աղոթել, որ Աստծո ներկայությունը գա այդ տարածքների մեջ։ Աղոթքով մենք կարծես արտի մեջի քարերն ու փշերը հավաքում ենք, որ երբ որ գնանք մեր մանգաղն ու գերանդուն, այդ տարածքներում տարածենք, հիմա կասիլ կա, ինչ-որ տրակտոր, չգիտեմ ինչով են քաղում, ես չգիտեմ, որ այդ քարերը չխանգարեն։ Եվ աղոթքով, ոմանք աղոթքով մաքրում են այդ տարածքները դիվային այդ անեծքներից ու կուրքերից ու օտար պաշտամունքներից, եւ ավետարանիշները գնում են ազատ Աստծո խոսքը տանելու, տարածելու։ Աստծո մարդիկ, հիմա մենք միասին պիտի ակտ անենք, ստեղ հոգևոր ակտ։ Կանգնելու ենք աղոթքի ու խնդրում եմ, ով ինչ տարածքում ապրում է, սրտան ջիգարով մի հատ աղոթք արեք։ Այսօր թող զորավոր ճեղքում գա մեր տարածաշրջանում։ Ես անկեղծ ֆիզիկապես ի վիճակի չէի, մարմինս այդքան էլ լավ վիճակում չի, բայց ես հավատում եմ, որ Աստված ինձ ինչ-որ որոշելա պիտի անի։ Մենք հիմա կանգնում ենք, այդ ճեղքումը պիտի գա այսօր Հրազդանի տարածաշրջանում, արթնությունը եկել է, բայց մենք այդ արթնության իրականությունը պիտի բերենք մեր կյանքերի մեջ։ Ու եթե դու ինչ-որ ստեղարենքից չես, ուրիշ տեղերից ես, ուղղակի ավետարանչության ես գնում, ուղղակի ֆինանսներով ես օրհնում, ուղղակի չգիտեմ ոման ձեռք ես մեկնում, սրտանց այսօր կանգնում ենք այդ աղոթքն անելու, խնդրում եմ բարձացեք աղոթենք։ Փառք ես Տեր, փառք ես Տեր, մենք ահա քո առաջ ենք, սիրելի Սուրբ Հոգի, խոնարհեցնում ենք մեր անձերը քո առաջով, ասում ենք, մենք բոլորս քո կարիքն ունենք։ Հայր Հիսուս Քրիստոսի անունով մենք միաբանված այս մեր փոքր եկեղեցիով գալիս ենք քեզ, աղաղակում ենք քեզ, կանչում ենք քեզ, որ քո իրականությունը գա մեր կյանքերի մեջ Տեր։ Աղոթում եմ, որ այստեղ գտնվող ամեն մի մարդու կյանքի մեջ արժեքափոխություն գա Հայր, փոխվեն այս մարդկանց արժեքները, փոխվեն այս մարդկանց ստանդարտները, չկենտրոնանան իրանց սեփական եսի, իրանց ծանծի, իրանց ընտանիքի, իրանց կյանքի վրա Տեր։ Աղոթում եմ, որ ինչպես Պողոսի աչքերից թեփի նման բաներ ընկան եւ իր աչքերը բացվեցին հոգեոր իրականության համար, որ այս մարդկանց կյանքերից քանդվի ամեն տեսակի դիվային կապանքները, քանդվի ամեն տեսակի խավարի խապկանքները, եւ գա քո ազատության օքին, գա քո ներկայության օքին, լցվեն այստեղ գտնվող ամեն մեկը քո հոգով ու ճշմարտությամբ, սիրելի Սուրբ Հոգի, հենց հիմա աղոթում եմ, որ շարքերի մեջով անցնես ու կպնես Հիսուս Քրիստոսի անունով, քանդվի ամեն խավարի ծրագրեր այս վայրի մեջ, Աստծո մարդ ձեռքերդ բարձացրող կանչի Սուրբ Հոգուն, Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, մենք կանգնած ենք Աստծո տիրապետության տակ, Հիսուս դու մեր Տերն ես, Հիսուս մեր Աստվածն ես, մենք անտեր չենք, մենք լքված չենք, մենք մենակ չենք, մենք սգավոր չենք, մենք ողբացյալ չենք, մենք քո թագավորության, քո զավակներ ենք, Հայր, քո սեփականությունն ենք, որովհետև դու ընտրեցիր մեզ, մինչ մենք քեզ կճանաչենք, Հայր, դու ընտրեցիր մեզ ու որդեգրեցիր մեզ, քո ժառանգորդները սարքեցիր, մեզ քո զավակները կոչեցիր, Տեր, շնորհակալ եմ այդ արտոնության համար, այդ իշխանության համար, ինչպես խոսքիդ մեջ գրված է, որ իշխանություն տվեցիր մեզ։ Հիմա աղոթում եմ, որ այս ժողովուրդը հասկանան, լցվեն քո իշխանությամբ, զորությամբ ու գնան քո դաշտերի մեջ քո կամքը կատարելու, Հիսուս Քրիստոսի տված զորությամբ ու իշխանությամբ։ Մենք աղոթում ենք մեր ամբողջ Հայաստանի համար, Արցախ աշխարհի համար, աղոթում ենք, որ արթնության զորավոր հեղեղները կան մեր աշխարհի մեջ, Տեր, Սուրբ Հոգի գործի մեր երկրի մեջ, մենք հրավիրում ենք քեզ Սուրբ Հոգի, մենք կանչում ենք քեզ Սուրբ Հոգի, այլակերպիր իմ երկիրը, քո փառքը թող գա մեր տարածքների վրա, քո ներկայությունը թող գա մեր տարածքների վրա, Հայր, քո բժշկության օծությունը գա, մեր արյունական երկիրը բժշկվի, Հայր, աղոթում եմ ներկայությունը գա իմ երկրի մեջ, Տեր, հոգնել ենք, Տեր, հոգնել ենք արյունից, մենք քո կարիքն ունենք, հպվիր մեզ, գրկիր մեզ, փաթաթվիր մեզ, սրբիր մեզ, արի Սուրբ Հոգի, արի ներիր մեր հայրերին, ներիր մեր բոլոր մեղքերը, ներիր մեր անաստված հայրերի գործերը, Տեր, ներիր իմ Աստված, ներիր անաստվածության դարաշրջանի մեջ կառուցված գուրքերի համար, ներիր իմ Աստված մարդկային գուրքերի համար, ներիր, աղաչում ենք քեզ, պահատում ենք քեզ, սրբիր մեզ, ողորմիր մեզ, օգնիր մեզ, հիմա մենք միաբանված աղոթում ենք մեր Հրազդանի արթնության համար, Տեր, աղոթում ենք, որ քո հոգին շարժվի մեր քաղաքի մեջ, մեր երկրի մեջ, Տեր,
աղոթում ենք մեր քաղաքի փրկության համար, մեր կենտրոն թաղամասի եւ միկրո թաղամասի փրկության համար։ Աղոթում ենք, որ ամեն շենքի վրա գա քո ոծման յուղը դեր, ամեն ընտանիքի բնակող բնակիչների վրա գա քո ներգործությունը, Հայր։ Աստվածի բան մեն շունչ ունեցող Հրաստանում դարձի գա քեզ փնտրելու, քեզ փափակելու դեր։ Սուրբ Հոգի Աստված, խնդրում եմ մեր յուղերի համար դեր, խնդրում եմ Հայր Իսուս Քրիստոսի անունով Ալափարսի համար, Ալափարսի համար հոգուդ զորություն եմ ուզում դեր։ Աստվածին, դու գիտես այդ յուղի բնակիչներին, ինչի կարիք ունեն, քան դես ամեն կուրկերը, քան դես ամեն կրապաշտությունը։ Սուրբ Հոգի Աստված, կանչում եմ, որ այդտեղում զորավոր եկեղեցի հաստատվի, եւ մենք քչով բավարարվող չենք, մենք մեծ եկեղեցի ենք ուզում այդ տարածաշրջանում։ Արմատները խորը գցի այդ եկեղեցին, հիմքեր ունենալ բարձրանալ Իսուս Քրիստոսի անունով։ Զորությունդ գնա ու տարածվի արձականի վրա, Սուրբ Հոգի Աստված, արձականում ցանված սերմերը պտղաբերվեն, Հիսուս Քրիստոսի անունով պտղաբերվեն բոլոր սերմերը, բժշկին վարվի արթնության կրակների մեջ, բոլոր բժշկի ծառայողները, հոգևորները արթնանան Հիսուս Քրիստոսի անունով, վարվեն Սուրբ Հոգու ներգործության մեջ։ Միապանված ենք աղոթում Սուրբ Հոգու ներգործությունը գա հիմա Սոլակ գյուղի համար։ Տիրոջ շոգի, շարժվի տարածաշրջանում, ինչքան շատ փրկված հոգիներ ունես այդ գյուղում, Հիսուս Քրիստոսի անունով աղոթում եմ, որ հավաքվեն քո տան մեջ, քո անբարները հավաքվեն, քո շտեմարանները հավաքվեն, քո երկնային օծությունը գա Սոլակի վրա, Տեր Իսուս Քրիստոսի անունով։ Հիմա Սուրբ Հոգի ջան, աղոթում եմ Քաղցի գյուղի համար, կենթանությունդ գա Քաղցի վրա, կենթանությունդ գա Քաղցի վրա, կյանք եմ խոսում Քաղցի վրա, մեռնեն կուրքերն ու կրապաշտությունները, մեռնի նյութապաշտություն այդ վայրի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով գա արթնություն այդ տարածքներում, զորավոր եկեղեցի բարձրանա Քաղցի գյուղի համար, բարձրացած ձեռքերդ Աստծո մարդ, միապանվի այսօր ճեղքման օրը, քանդեք խավարի գործերը մեր տարածքներում, թող մեր գյուղերը բժշկվեն, թող մեր գյուղերը փրկվեն, Սուրբ Հոգու ոծման յուղը գա լեռնանիստի վրա, Հիսուս Քրիստոսի անունով փրկվիր լեռնանիստ, փրկվիր լեռնանիստ, օ Հիսուսի անունով ազատվիր կուրքերից ու կրապաշտությունից, ազատվիր մարդկային կոշտությունից ու կարծրությունից, Սուրբ Հոգին թող գա, Հայր խնդրում է, Սուրբ Հոգին թող գա այդ տարածաշրջանի վրա, զորավոր եկեղեցի հաստատվի այդ տարածաշրջանում, Հիսուս Քրիստոսի անունով մենք միապանված աղոթում ենք կոճոր թաղամասի համար, Տիրոջ շոգի թող կոճորը բժշկվի ու փրկվի, կոճորում զորավոր եկեղեցի բարձրանա, քորաշքները շարժվեն ու կուրքերը քանդվեն Հիսուսի անունով, զորությունդ գա Երևանյան փողոցի վրա, կյանքի աղբյուրները հոսեն այդ տարածաշրջանում, Հիսուս Քրիստոսի անունով սերմերը պտղաբերվեն, հացի գործարանի թաղամասը բժշկվի ու փրկվի, Հիսուս Քրիստոսի անունով գարուն գաստրոնոմի թաղամասը փրկվի, Հիսուս Քրիստոսի անունով 5-րդ բանավանի համար աղոթում եմ, երկնային հոս գա, փրկության զորություն գա, եկեղեցի հաստատի այդ վայրի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով աղբյուրակների համար եմ աղոթում, Սուրբ Հոգու զորության համար, աղբյուրակները թող փրկվեն ու բժշկվեն Հիսուսի անունով, եկեղեցիներ հաստատվեն ու մեր տարածքները նորոգվեն Հիսուսի անունով, մաքրավանքի համար եմ աղոթում, երկնային հոսկա մաքրավանքի վրա, կյանքի հոսկա մաքրավանքի վրա, բժշկություն ու նորոգություն գա Հիսուսի անունով, Տեր Իսուսի արյունը մրճակում ծաղկածորի վրա, երկնային հոսկ է մրճակում ծաղկածորի վրա, Տիրոջ շոգի, քանդիր ամեն տեսակի կեղտոտ գործերը տարածաշրջանի մեջ, քանդվի ամեն կուրքերն ու կրապաշտությունները, ամեն մեղքերն ու մորությունները քանդվեն ու դադարեն Հիսուսի անունով, աղոթում եմ, որ այդ վայրը հոգևոր հանգստի վայր լինի, որ մարդիկ գան ու գլուխ դնելու տեղ ունենան, որ մարդիկ գան ու հանգստանան ու վայելեն քո ներկայությունը, Տիրոջ շոգի, շարժվիր հիմա ջրառատ գյուղի վրա, Սուրբ Հոգիդ գա, Հիսուսի անունով ջրառատը փրկվի, կյանքի աղբյուրները հոսեն ջրառատի համար, երկնային հոսք եմ խնդրում ջրառատի վրա, քանդվի ամեն տեսակի մարդկային բաները դեր, ինչ որ քեզ փառք չի բերում ու կառուցվի Աստվածայինը, զորավոր եկեղեցի բարձրանով զորավոր գործավորներ այդ տարածաշրջանում, Աթարբեկյան գյուղի համար եմ աղոթում,
երկնային հոսքը Աթարբեկյանի վրա, զորություն ու հրաշքների ներկայություն գա, Հիսուս Քրիստոսի անունով Աթարբեկյանը թող փնկվի, թող զորավոր մեծ եկեղեցի բարձրան այդ տարածաշրջանում, խոնարհվեն ու կոտրվեն քո առաջ Տեր Աստված, քո ձեռքերի մեջ են բերում կատնային համալիրը, Հիսուս Քրիստոսի անունով, զորություն եմ հրճակում այդ գյուղի վրա, թող զորություն գա այդ գյուղի վրա, խեղճությունը գնա Հիսուսի անունով, զորությունդ գա, արդնությունդ գա, հեղեղներդ գան, ելքեր գան, շատ մարդիկ դարձի գան ու ապաշխարեն, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մենք միաբանված աղոթում ենք դդմաշենի համար, երկնային հոսք եմ աղոթում դդմաշենի վրա, ծաղկուն գյուղի համար եմ աղոթում, Սուրբ Հոգու զորությունը գա, Տեր Աստված փրկվածների բազմություն ենք ուզում այդ գյուղերում, Սուրբ Հոգի խնդրում ենք վերցնես ձեռքերիդ մեջ կաքաված օրը, Հայր փրկիր կաքաված օրը, փրկիր կաքաված օրը, արդնություն գա կաքաված օրի վրա, Տեր մենք միաբանված ամբողջ եկեղեցով ենք աղոթում, Տեր մենք կանչում ենք այդ գյուղի համար փրկություն, փրկվեն, զորանան, լցվեն, կենթանանան, Տիրոջ Հոգի աղապնաձորն ենք ձեռքերիդ մեջ բերում, Տեր Աստված փրկիր աղապնաձորը, Բողոր միր աղավնածորի, արտնացրա այդ խորը քնի, արտնացրա մարդկային կապանքներից քան դիր ու ազատի, դիվային կապանքներից քան դիր, Հիսուս Քրիստոսի անունով, ազատիր աղավնածորը Տեր, փրկիր մարմարիկը Տեր, փրկիր մարմարիկը Տեր, արտնություն գա մարմարիկի վրա, ամբողջ այդ գյուղերի մտնոլորտը բացվի ավետարանից սերմերը ցանելու համար, մարմարիկը զորավոր տեղ լինի քո սերմերի համար Տեր, պտղաբերվեն ցամած սերմեր ու օրհնվեն Հիսուս Քրիստոսի անունով, ձեռքերից մեջ ենք բերում հիմա ձորակ գյուղը Տեր, արտնություն գա ձորակ գյուղի վրա, կյանքի հոսք գա ձորակ գյուղի վրա, Մեղրածորը օրհնիր Տեր, օրհնիր մեղրածորը, արտնություն գա մեղրածորի վրա, կյանքի հոսք գա մեղրածորի վրա, քանդվեն կուրքերն ու կրապաշտությունը, այլ ուսմունքները, այլ կրոնները քանդվեն Հիսուսի անունով, արմատախիլ լինի ամեն չարիքը այդ գյուղի, Հիսուս Քրիստոսի անունով, մարդիկ դարձի գա, խոնարհվեն քո առաջ այս, աղոթում եմ երկնային հոսք գա, Սուրբ Հոգի Աստված, ձեռքերիդ մեջ ենք բերում Փյունիկ գյուղը Տեր, օրհնիր Փյունիկը, արտնացրա Փյունիկը Տեր, մարդիկ խոնարհվեն քո առաջ, դարձի գան, փրկվեն իմ Աստված, Փյունիկը լինի իսկապես քո Փյունիկը Տեր, որ ճախրի բարձունքներում քո ներկայության մեջ Տեր, օրհնիր Արտավազ գյուղը Տեր, օրհնիր Հիսուսի անունով, Տեր ցանված սերմերի համար եմ աղոթում, որ որևէ սերմ չփչանա Տեր, որ ամեն մեկը հաստատվեն, պտղաբերվեն, Հիսուս Քրիստոսի անունով, Արտավազ գյուղը վառվի քո արտության կրակներով, հանքավան գյուղը լցվի Սուրբ Հոգով, հանքավան փրկվիր, հանքավան արտնացիր, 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 արտնացիր Հիսուսի անունով, թող մեր ամբողջ գյուղերը արտանան, թող մեր ամբողջ փողոցները արտանան, թող մեր միկրոշրջանը բոլոր շենքեր արտանա, Տեր Աստված շատ չհամարեց, խնդրում եմ, ամեն մի շենքում տնային խմբակ եմ ուզում, ամեն մի շենքում փրկված հոգիներ եմ ուզում, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, լցրա քո փառքը այս շրջանի մեջ Տեր, լցրա իմ Աստված կարիքը ունեմ, աղոթում եմ Տեր, դու գիտես, ես գիտեմ քեզ հաճելի այս աղոթքը, Սուրբ Հոգի, ծածկոցը դու հովանիր մեր մեր վրա, քո քղանցքը տարածիր մեր վրա, որ մենք քեզանով սկսենք մեր օրը, ու քեզանով ավարտենք, Հիսուս Քրիստոսի անունով, քո սիրելի ներկայությունը թող գա Հրազդանի վրա, քո սիրելի ներկայությունը Տեր, ամեն մարդ, ամեն անհատ, դարձի գա քո առաջ Տեր, Տեր իսկապես դու ավելին ես, քան մենք հասկանում ենք, գիտենք, դու ավելին ես, քան մենք կարողանում ենք խոսել ու արտահայտել, դու ավելին ես Սուրբ Հոգի Աստված, մենք իսկապես քո կարիքն ունենք, մենք քեզ ենք ուզում, քեզանից բացի ուրիշ ոչինչ չենք ուզում Տեր, մենք ուզում ենք, որ մեր արժեքները փոխվեն, մենք ուզում ենք երկնային լինի մեր կյանքը Տեր, շնորհակալ եմ Քաղցր Պապա ջան, շնորհակալ եմ Հայր ջան, որ դու մեզ օրհնում ես, որ դու մեր աղոթները լսում ես ու պատասխանում ես, մնա մեր մեջ, օրհնիր մեզ ու փառավորվիր Հայր, Հիսուս Քրիստոսի անունովը,